Հայկական իրողության մեջ հայ հասարակության համար լիգբեզը պետք, որպեսզի բոլոր տեղանունները իմանանք, սովորենք, հասկանանք եւ հասկանալով էլ եւ երևի թե սիրենք, որովհետեւ երբ որ դու մի բան չես հասկանում, դժվար է այդ մի բանը համակրել կամ սիրելը։ Ինչ վերաբերվում է ուրեմն ընդհանուր սկզբունքներին, հայկական լեռնաշխարում այդ թվում Հայաստանի Հանրապետությունում, այդ թվում Արցախի Հանրապետությունում, այդ թվում ազատագրված կոճված հետ հանձնված կոչված տարածքներում չկա որևէ քար, որը որև չունենա իր հայկական հնամենի առնվազն մի քանի 100 կամ մի քանի 1000 տարվա անունը։ Իսկ զբանը Ղարաբաղ հնչում էր Խարաբաղ եւ նշանակում էր Խարան հին հայրենում դա շատն է, բազումն է, քանակն է, իսկ բագը բագինն է, մեհյանն է, տաճարն է հեթանոսական, այսինքն շատ բագիններ, շատ տաճարներ, շատ ուրեմն աստվածահաճո տեղեր եւ բնականաբար մենք գիտենք որ բոլոր մեր հնագույն վանքերը սկսած Էջմիածնից, Կանզասարը, Դադիվանքը, Տերնավանքը եւ այլն կառուցված են հնագույն մեհյանների տեղում։ Յուրաքանչյուր թուրքերեն թվացող կամ քրդերեն թվացող բառը ունի իր տակ հայերեն կամ հնչողություն կամ բացահայտերը, օրինակ նույն Այվազլի, երբ որ ասում են դա Այվազյան եւ Այվազ բառը պարզապես ականջը կտրում է չի կարող չ հասկանալ հայը հայերեն մտածողը չնայած այդ ցյուղը հին հայկական անուն ունի թաս, որի անունով էլ այդ լեռնածկը կոչվում է թասի լեռնածկ։ Բնականաբար դարերի ընթացքում դյուրը շատ անգամ գյուղ կա որ 10 10 անգամ անունը փոխել, ընդ որում ոչ միայն օտարի կողմից աղավաղված, այլ հենց հայերը անունը ինչ-իչ պատճառներով փոխել են, տարած արծրել են բարբարով են օկտագորցել նույն գորիս քեորեսը եւալեն եւ այլն եմ ըըսորիտ oamenii ինչը պետք է պարզապես ուսումնասիրել, իսկ ուսումնասիրելու համար յերևի թե, չգիտեմ, դիพลոմներից սկսած, անգամ յուրականչուր դիտուսյան ներկայացուիչ երևի Իրանն ներ է բերթում, բայց ես ալ իմ տեսանկյունից ասեմ, Տեղանվագնի գիտությունը անգամ որպես առանձին առարկա գուցե կարելի է ավակ դասարաններում սկսել ուսուցանել օրինակ դպրոցներում։ Էնպես որ այո, իմանալ շատ պետք է, որովհետեւ բոլոր Եփրատ, Արաքս, Կուր, Ադրբեջան, Հայաստան, Հարմենիա, այդ բոլոր տեղանունները ունեն մի քանի հազարամյա շատ հստակ եւ շատ գեղեցիկ հայոց պատմություն, հայերեն բացատրություն եւ վերծանում։ Էդ ամենն ինչը պետք է ողջունասիրել։ Եթե ես իմս սկսեմ ամեն մեկի մասին խոսել, իհարկե շատ երկար գտեվին ու թեկուզ օրինակ ադրբեջան բառը որը պարսկերեն տարածումն է ադերպատական աշխարհանվան տեղանվան որը հնագույն երկրի անունն է մոտավորապես հիմա իրանք ասում են ստրանա ագնեյ հա գրակների երկիր բայց դա նախ եւ առաջ է ադրբեջանի մասին չի խոսք այլ պարսկական եւ երկրորդն է դա ադերպատականն է որը էլի հայերեն նշանակում է ատր այսինքն ատրուշանների պատած ատրպատական Այսինքն երկիր, որտեղ որ ատրուշաններ, մեհյաններ, բագիններ, տաճարներ շատ են եւ պատած է այդ երկիրը դրանցով։ Արցախում նույնպես եւ արևմտյան Հայաստանում թուրքերի, ադրբեջանցի կոչվածները երեք ձև ունեն փոխելու Ա, հայերեն տեղանունը։ Առաջին ձևը պարզապես ջնջելն է հին անունը եւ մի հնար հնարածին ինչ որ մի հատ անուն դնելն է, որ օրինակ ֆիզուլի օրինակը կարող ենք վերել, որտեղ որպես խաղակ այնտեղ խաղակ չի եղել, փոքր յուղ էր վարանդա անունով, որը հետո ռուսական տիրապետության ժամանակ շատ հետաքրքիր ձևափոխություն է ապրել, ուրեմն ռուսները վարիագը կոչված հարևաններ ունեն, որը նորվեգացիներն են, վարիագները։ Եվ վարանդա վարիագ ռուսներին տված թվ, էլ է բավական մոտիկ տեղանունները, դրա համար վարիագինո դրեցին անունը այդ քյուղի, որը ժամանակի ընթացքում ինչ-իշ կարիագինո դարձավ, որտեւ այնտեղ նաև գեներալ կարիագին գործունեություններ ծավալելն եւ այլն եւ այլն։ Սովետական ղարքերի հաստատման ողին կարիագինո ավան էր դա կոչում։ Եվ դրանք դրեցին ֆիզուլի իրենց, եթե չեմ սխալվում, បាន աստեցի կամ արհեստագործի անունով։ Այդ մի դեպքն է։ Երկրորդ դեպքը դա տարադարձային աղավաղումն է։ Այսինքն, պարզապես ոնց որ ասենք ամբողջ աշխարհը աղի քաղաքին կաղ, ասում է կամ Փարիժ, կամ Փարիզ, կամ ինչ որ տարածարձական ուրիշն ու աղավաղում չասենք փոփոխություն ասենք տարածարձություններ ասենք նույն ձևի էլ թուրքը հայկական անունը չի կարող արտասանի եւ դրա համար տարածվում է քարվաճար բառը որը նշանակում է քարվաճար այսինքն վաճարքի քաղաք կամ քար կերտ տեղ նշանակում է այդ անունը իրանք դարձնում են քել բաճար նմանացնելով ու ինչ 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 երբևիցե իմաստնել, չինչու իմաստ ներդնելով այդ բառի մեջ, բայց իրականությունը այն է, որ պարզակա պարզապես լեզվաբանական տարածացում է դա։ Կամ նույն է Ջաբրայելը, Գաբրիել անվան Ջաբրային թուրքերեն տարածացումն է։ Ճիշտ է, այդ քաղաքը կոչվել է ոչ թե Ջաբրայել հայկական իրողության մեջ, այլ Ջրական։ Եվ ինչը վերջերս կողքը գյուղգույություններ, որոնք թուրքերը իրենց այլի համաձայն տարածարձման փոփոխությանը կոչում էին չերեկեն։ Դա ջրական գյուն է եւ ջրական խաղակն է։ Մենք parzapes անունը փոխեցինք մեխակ մեխակավան, մեխակ մեխակյանի, ուրեմն ազատամարտիկներից, որը մասնակցում էր այդ խաղակի ազատագրմանը։ Էդ երկրորդ ծևն է եւ երրորդ ծևը parzapes ցարբանությունն է մարտակերտը մի տարի փոփոխությամբ դառնում է մարդակերտ եւ փոխանակ մարտեր կամ մարտիկ իմաստների հետ փնտրել դրա վերծանությունը սկսում են փնտրել մարդեր այսինքն մարդաստան ինչ որ ցեղի հետ կապել եւ այլն եւ այլն որը որ, -որ կապչունի այս տեղանվան եւ այս տեղանքի հետ եւ այդ դեպքերը շատ շատ են H հետո օրինակ թուրքերը մի սովորություն ունեն իրենք ուրեմն գյուղերի անունները վերջավորություն են վերջածանց են ավելացնում քյոյ բառը կամ լու բառը որոնք երկուսն էլ հայկական ցակում ունեն քյոյը դա գյուղն է որը էլի տարածությամբ գյուղ դարձել է քյոյ իսկ լունը də վաղնջական հայերենի ղու վերջավորությունն է որը տեղանացման իմաստը ասենք աչաղու թբլղու այդպիսի տեղանուններ ունեն քնագույն այդ ղուն դառնում է լու նախանաված լեզվաբանական ուրեմն օրեկտերում Ղնլ Ղազար Լազար փոփոխությունը գոյություն ունի։ Եվ այդ լուն սկսում են օգտագործել որպես իրանց ազգային տեղանվանական մասնիկ, որը այդպես չէ։ Բոլորը հայերեն իմաստ ունեն եւ հայերեն արմատ ունեն իրանց տակ։